իջելով Հայաստանի Հանրապետությունում կրթության նախարար հաջողված բան համընդհանրորեն հաջողված նախարար լինելու համար, որպես ասում եմ, որպես 30 տարվա լրագրող, որ այդ ոլորտում անընդհատ գրել է, հաջողված նախարար լինելու համար պետք է մի բան, ոչ մի բան չանել, այն նախարարը, որ կրթության ոլորտում կանի մի բան, այսինքն չի անի ոչ մի բան, նա միշտ համարվել է լավագույն կրթության նախարար, ոչ մեկ իր այդ ոչ մի պրոբլեմ չի ունեցել, ոչ մեկ, գնացեք պատմությունը վերցրեք, եւ իմիջայլոց այս բանաձևին հետևել են նաև այն քաղաքական ուժի ներկայացուցիչ կրթության նախարարները, ովքեր հիմա պահանջում են մեր կրթության նախարարի հրաժարականը։ Դեռ նրանք գիտեն, ինչ պետք է անի կրթության նախարարը Հայաստանի Հանրապետությունում, որ նրա աշխատանքը գնահատվի բարձր բոլորի կողմից, այդ տնօրենների կողմից, որ fake աշխատողներ ունեն, կոռումպացված դասախոսների եւ ռեկտորների կողմից, եւ այլն fake գիտությունների դոկտորների եւ տեխնացուների կողմից, ինչ պետք է անի, պետք է ոչ մի բան չանի։ Եվ ով այն կրթության նախարարը, որ Հայաստանի Հանրապետությունում կփորձի բան անել, նա դառնում է այդ բոլոր ձեր նշած մարդկանց աչքի գրող, ովքեր այդ մեր երեխեքի ապագան գողացել են, դպրոցից սկսած նրանց սովորեցնելով հովանավորչության, բամբարներկաներից սկսած սովորեցնելով կոռուպցիոն կուլտուրաներին, ընտրությունների ժամանակ որպես հանրապետականի շտաբի ներկայացուցիչ երեխեքին ասելով, որ պետքա գնաք բան, ձեր ծնողների ցուցակները բերեք եւ պասպորտի անձնագրերի պատճեններ բերեք, բայց ես ասում եմ, ես հեղափոխությանը էլի ուզում եմ, ներողություն եմ խնդրում, արդեն ոնց որ այլ ուշադրություն չեք դարձում այս ժամանակների բանի վրա։ Հենց այդ մասին եք, այս 2018 թվականի հեղափոխության ամենակտիվ մասնակիցները եղել են, մասնակիցներից եղել են դպրոցական երեխաները, ուսանողները, կանայք, եւ սա շատ շատ կոնկրետ ուղերձ է մեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, որ Հայաստանի Հանրապետությունում եկել են մեծ փոփոխությունների ժամանակը, եւ մեծ փոփոխությունները տեղի են ունենալու, եւ այդ մեծ փոփոխությունները Հայաստանի Հանրապետությանը դարձնելու են ազատ, երջանիկ, հզոր, զարգացած եւ հպարտ երկիր, որը իր հպարտ ժողովրդի հետ պետքա նոր եւ մրցունակ իրականություն ստեղծի։ Շնորհակալ եմ։